Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 16 Աղյուսակում տրված են տասնյակների գրելաձևերը հնդկական, ռոմեական եւ հայկական թվագրությամբ։ Փորձ թե ինչպես են ստացվում երկրորդ տասնյակի թվերը եւ փորձիր megenանել։ 15 + 1 = 16։ Ընտրելու ենք դրան համապատասխան ռոմեական թվանշանը եւ գրենք։ 15 + 1 = 1, x5 = i հավասար է xi։ -E, Դա մեր 11-ն է։ Կարծում եմ սա ինքնուրույն կնայիք եւ կհասկանաք, ինչ է նույն ձևով անելու ենք այբուբենի տառերի հետ կապված թվագրությունը, իսկ մենք անցնենք առաջ։ Վարժություն 97։ Վերականնիր հավասարությունը տեղափոխելով միայն 1 հաշվեձողիկ։ Մենք կտեղափոխենք պլյուս նշանի ուղահայաց հաշվեձողիկը եւ կդնենք ամենավերջում հավասարման նշանից հետո։ Իսկ երկրորդ օրինակում վերջին պատասխանի մեջ ուղահայաց հաշվեցողիկը կկտեղափոխենք եւ կտեղադրենք պլյուս մինուս նշանի վրա, կստանանք պլյուս։ Եվ հավասարությունը կլինի այսպես. 12-ին * 3 = 15։ Վարժություն 98։ Գտիր անհայտ գումարելին եւ կատարիր ստուգում։ Ինչպես են գտնում անհայտ գումարելին։ Վանդակը հավասար է 84-ից հանած 52, վանդակը հավասար է կգրենք պատասխանը։ Դարձյալ վանդակը հավասար է 250-ից հանած 125, վանդակը հավասար է կգրենք պատասխանը։ Բայց երրորդ տարբերակում վանդակը հավասար է 340-ից հանած 214, վանդակը հավասար է կգրենք պատասխանը։ Ստուգելու համար ստացված պատասխանից կհանենք մեզ արդեն հայտնի թիվը։ Վանդակը հավասար է 88-ի ցանած 69-ը։ Վանդակը հավասար է կգրենք պատասխանը։ Վանդակը հավասար է 450-ից ցանած 129-ը։ Վանդակը հավասար է կգրենք պատասխանը։ Վանդակը հավասար է 780-ից ցանած 326։ Վանդակը հավասար է կգրենք պատասխանը։ Իշիր, գումարից հանելով գումարելիներից մեկը կստանաս մյուս գումարելին։ Վարժություն 99. Կատարիր գործողությունները։ Այս գործողությունները կատարելու համար մենք պետք է հիշենք թվերի հիմնական արժեքները։ Իսկ դրա համար մենք կօգնի նախորդ էջում տրված աղյուսակը։ Պարզապես պետք է գումարումները կատարենք ու գրենք պատասխանը։ Միակ բանը, ինչը ես ուզում եմ նշել, դա այն է, որ մենզ մոտ 30, 40, 50, 60 թվանշանները Մի փոքր տարբեր գրելա ոճ ունեն։ Եթե մենք օրինակ գումարում ենք 5-ը հատ ռոմեական 10 թվանշան, ապա պատասխանը X-ով հաստատ չենք գրելու։ Ճիշտ այս կայուսակի մեջ 50-ին համապատասխանում է L-ը, և պատասխանը գրելու ենք L։ Վարժություն 100։ Հայրիկը կատարած գնումների համար վաճառողին տվեց 1 10000 դրամանոց և 1 5000 դրամանոց թղթադրամ։ Վաճառողը նրան վերադարձրեց 2000 դրամանոց թղթադրամ։ 2.500 դրամանոց մետաղադրամ։ Հայրիկը որքան է վճարել այդ գնումների համար։ Նախ եկեք ճարզենք, թե որքան գումար տվեց ընթանուր հայրիկը վաճառողին։ 10.000 դրամանոց 1 թղթադրամին կգումարենք 5.000 դրամանոց 1 թղթադրամը։ Առաջին հարցով՝ 10.000-ին գումարած 5.000 = 15.000։ Վաճառողը նրան իդ վերադարձրեց 2.000 դրամանոց։ 2 անգամ 1.000 = 2.000։ <ég> e <-k poke> Դրան կգումարենք եւս 1500 դրամ անոց մետաղադրամը 2500 + 500 = 2500։ Իսկ հիմա եկեք տեսնենք թե որքան է վճարել հայրիկը գնումների համար։ Դրա համար մենք պետք է հայրիկի տված գումարից հանենք մեր ստացած 2500-ը։ 15000-ից հանած 2500 = 12500 12 դրամ։ Վարժություն 101։ Օգտվելով նկարներից ասա, թե 30, 31, 32, 33 թվերից որոնք են 3-ի բադիկներ։ Եկեք հիշենք, բադիկ ասելով հաշվում ենք այն են թիվը, որի վրա բաժանվում են մեր ունեցած թիվը։ Օրինակ, 30-ը բաժանած 3-ի հավասար է 10-ը։ Նշանակում է 30-ը 3-ի բադիկն է։ Սակայն 31-ը բաժանած 3-ի չի բաժանում։ Հետևաբար 31-ը 3-ի բադիկ չէ։ Նույն ձևով կանենք մյուսները։ Վարժություն 102։ Անան եղբորից փոքր է 5 տարով։ Եղբայրը 4 տարի առաջ 10 տարեկան էր։ Այժմ նրանցից յուրաքանչյուրը քանի տարեկան է։ Նախ եկեք գտնենք, թե եղբայրը քանի տարեկան է հիմա։ Եթե 4 տարի առաջ 10 տարեկան էր, նշանակում է Այժմյան տարիքը գտնելու համար պետք է 10-ին գումարենք 4։ 10-ին գումարած 4 = 14։ Մենք արդեն գտանք, եղբայրը 14 տարեկան է։ Իսկ քույրը Աննան նրանից փոքր է 5 տարով։ Հետևաբար, հաջորդ հարցով՝ 14-ից կհանենք 5 և կստանանք 9։ Աննան 9 տարեկան է։ Աราն 2 անգամ 6-ը քրոչից Քույրը 5 տարի հետո կլինի 9 տարեկան։ Այժմ նրանցից յուրաքանչյուրը քանի տարեկան է։ Եկեք տեսնենք, թե քանի տարեկան է քույրը հիմա։ Եթե 5 տարի հետո նա նոր լինելու է 9 տարեկան, ապա պետք է 9-ից հանենք 5, որպեսի հաշվanak, թե հիմա քանի տարեկան է։ 9-ից - 5 = 4։ Քույրը 4 տարեկան է։ Իսկ արան, ով 2 անգամ 6 է գրոչից, Դագտնելու համար պետք է 4-ը բազմապատկենք 2-ով։ 4 * 2 = 8։ Մենք ունեցանք Արան 8 տարեկան է, իսկ քույրը 4։